Թույլտվեք նախ եւ առաջ բոլորիս շնորհավորել մանկավարժական համալսարան թերթի հիմնադրման 50-ամյակի կապակցությամբ։ Մենք բոլորս ապրում ենք էլեկտրոնային լրատվական կոմունիկացիոն միջոցների զարգացման, կատարելագործման ժամանակաշրջանում։ Թվային է դառնում Հայաստանի հեռուստատեսությունը, թվային են դառնում էլեկտրոնային գրադարանները, թվային է դարձել մատենադարանը։ Արևմտյան մի շարք ուսումնական հաստատություններ արդեն հրաժարվել են դասագիրք հասկացողությունից։ Ժամանակի պահանջն է, և մենք միայն կարող ենք արձանագրել իրականությունը և փորձել շարժվել համահունչ և համակայլ։ Այդ իրականության մեջ կարծես թե շատ քիչ տեղ ունեն ավանդական լրատվական միջոցները։ Եվ եկեք համաձայնենք, որ բոլորս կամ գրեթե բոլորս ինֆորմացիան այսօր արդեն քաղում ենք էլեկտրոնային միջոցներից։ Արագ է, օպերատիվ, արձագանքը շուտ։ Եվ այնուհանդերձ տպագիր մամուլը անպայման կունենա իր տեղը և նշանակությունը 21-րդ դարում։ Դրանում ես համոզված եմ։ Եվ խոսքը ոչ միայն ինչ-որ մի նոստալգիկ վերաբերմունքի մասին է, ոչ միայն մեր մոտեցմանը ավանդույթներին, հարգանքին դեպի ավանդույթները, և անգամ ոչ միայն այն ջերմության մեջ, որը իր մեջ ունի տպագիր խոսքը, այն անփոխարինելի է նախ եւ առաջ իր բովանդակությամբ, այն մեծ հնարավորություններով, խորը վերլուծության, շատ դեպքերում ոչ խորը, այն, ինչ ընձեռնում է տպագիր մամուլը։ Եվ այդ ամենի մեջ բազմատիրաժ թերթը, ասեմ այդ հին որակավորման մեջ, ունի իր յուրահատկությունը։ Մանկավարժական համալսարան թերթը կոչվել է տարբեր ձևով, բայց միշտ եղել է արձագանքողը այն իրադարձությունների, որոնք կատարվել են և կատարվում են մեր ուսումնական հաստատությունում։ Թերթով կարելի է դատել, թե զարգացման ինչպիսի փուլեր է անցել Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանը 50 տարիների ընթացքում։ Եվ գտնում եմ, որ անհրաժեշտ է իրապես խորը ուսումնասիրել և ներկայացնել թե մեր բուհի պատմությունը, թե ընդհանուր առմամբ կրթական համակարգի պատմությունը, շատ դեպքերում հիմնվելով մանկավարժական համալսարան թերթի հրապարակումների վրա։ Մենք ամբիոններում հաճախ մոգունում ենք ուսումնասիրությունների թեմաներ, գիտական թեզերի թեմաներ, որոնում և ոչ բոլոր դեպքերում գտնում հաջող վերնագրեր, տարբերակներ ուսումնասիրության առարկա հանդիսացող նյութ։ Կարծում եմ, որ նախ եւ առաջ մեր համալսարանի համապատասխան ամբիոնները պետք է հանձնարարեն և գրվեն ուսումնասիրություններ, որոնք շատ-շատ դեպքերում կարող են լինել լուրջ հետազոտության առարկա, գիտական թեզեր։ Մեկ անգամ եւս թույլ տվեք շնորհավորել բոլորին և ցանկանալ, որպեսզի թերթը շարունակի իր հաջող ընթացքը։ Իսկ հիմա ես հաճույքով ուզում եմ մեր համալսարանի պարգևները, մանկավարժական համալսարան մեդալները հանձնել թերթի խմբագիրներին, ասում եմ հոգնակի, քանզի նկատի ունեմ ոչ միայն այսօրվա խմբագրին, այլ նաև այն արժանավոր այրերին, որոնք զբաղվել են թերթի խմբագրական աշխատանքով տարիների ընթացքում։ Թերթի առաջին խմբագրին պարոն Պետրոս Բեդիրյանին, Գոհար Ամիրբեկյանին, Շուշան Դանոյանին, և
իհարկե Սիլվա Սարյանն է։ Միանում եմ շնորհավորանքներին սրտանց և սրտանց բարը բացադրելու համար միանգամից անցնեմ ավելի ուշ շրջանի։ Ամեն անգամ, որ գնում էինք տպագրությունից հետո, տպագրությանն էինք սպասում, մինչև ժամը 2-2 անցկես տևում էր, բայց մինչև քանի այդ առաջին համարը, դուրս լույս տեսած, առաջին թուղթը չէինք վերցնում, տուն չէինք գնում, կարծես թե երեխայի ծնունդի հետ գործ ունեինք, սա իբրև նախավան ասած։ Իհարկե հաճելի է իմանալ, որ դու ինչ-որ մի գործի մեջ առաջին ես եղել, բայց խոստովանում եմ, որ բոլորովին անգրագետ է այդ հարցում, չգիտե ինչ է տար, չգիտե ինչ է մակետ, չգիտե ինչ է ձևավորում և այլն, բարեբախտաբար ողորմի իրեն մի շատ լավ տաղակար Վաղամերիկ բանաստեղծ Ալեք Խաչունցը հրավիրված էր որպես պատասխանատու քարտուղար համալսարանից, նա ամեն ինչ և անում էր և ինձ սովորեցնում, ինքը վճարովի աշխատող էր, ես հասարակարգով, հիմնադրողը տնորենը ողորմացոքի Կամովդումյանն էր, շատ լավ կազմագերպիչ է, այն աստիճան կազմագերպիչ, որ այն աստիճան լավ կազմագերպիչ և ճգուն մտածող, որ նույնիսկ մինչև Կենտկոմի բյուրոյի որոշումը արդեն հասցրեց տվել ռիսկով, մտածելով, որ միևնույն բան չի են։ Ես քիչ եմ եղել իհարկե խմբագիր, բայց հաճույքով եմ հիշում, մանավանդ որ սկզբնական շրջանը մի քիչ դժվար է, թղթակցական կազմ այսպես, դժվար է ստեղծել դա և այլն։ Հիմա երևի ժամանակներն անցել են և թղթակցական կազմ երևի ունենա, թեև ամեն նոր սերունդի հետ նորից պետք է սկսվի։ Ինձ համար կարևորը գիտեք որն է, որ թերթը այնպես լինի, որ ուսանողը իրենը համարի այն։ Այն ժամանակվա իմ փորձով ես զգացի, որ ոչ մի հանրապետական թերթ չի կարող փոխարինել տեղական, այսպես ասած, մեր հիմնարգի թերթը, չի կարող փոխարինել, որտև ինչպիսի նյութեր էլ որ տպվեն ուսանողների կյանքից և այլն, միևնույն է այս ինստիտուտի, այս համալսարանի թերթն է իր թերթը, որտեղ իր կյանքն է, որտեղ իր հարաբերություններն են, որտեղ իր ուսանող ընկերներն են, որտեղ իր դասախոսներն են և այլ։ Այդ առումով ճիշտ ընդգծվեց, որ այդպես բազմատպականակ թերթը առանձին արժեք ունի և պետք է որ ունենա, պետք է որ ունենա, սրտին խոսող, բազմակողմանիությամբ, համարձակ կերպով ուսանողի առօրյա կյանքը, դասախոսի առօրյա կյանքը, մեջտեղ հանող խնդիրները, հուզող խնդիրները արձարձող և այլն։ Իհարկե նաև մենք բավական դրսից բաներ էլ էինք տպում, տպագրաբանը, թարգմանաբար բան և այն, ինչ որ կապվում էր բանի հետ։ Այս ինստիտուտը ինձ համար ուրիշ, սովորեմ ես ինստիտուտ ասել, որտեղ համալսարանը նոր է անվանված, ինձ համար ուրիշ հիմնարկ է, ուրիշ օջախ է, 48 տարի իմ գեցության, 48 տարիներ անցել են այս շրջանակներում, 48 տարիներ, ուսանողություն, ասպիրանտ, տեխնածու և այն, ամենակարևորն այն է, որ պատանություն, երիտասարդություն և 60 տարիների զգալի մասը այս շենքերում են անցել։ Եվ չնայած 95-ին ես ընդգծել եմ իմ դիումի մեջ, սրդի ցավով թողել եմ, առանց մանրանալու եմ ասում, թողել եմ ինստիտուտը, բայց իմ դիումի մեջ էլ հենց գրել եմ, որ հակառակ այն բոլոր բանը ցավերին, որ պատահել է, որ ստանամ այս շրջանակներում, ես այս ինստիտուտը սիրել եմ ու կմնամ սիրող ռոմանտիկական սիրով։ Եվ որ մի օջախ դու բան է սնուցով մայր ես կոչում, ոչ պատերի համար ես կոչում,
ոչ այն մանրամունր պատմությունների համար, այլ հոգու համար, հոգու հարազատության համար, քո հավանած, քո սիրած դասախոսների հիշատակով, քո ընկերների հետ քո հարաբերությունների եւ այլն։ Դրա համար էլ, օրինակ, ես ամենայն սրտով հայտարարում եմ, որ այս ինստիտուտը մնում է ինձ համար սնուցող մայր։ Պատմում են, որ երբ որ Աջարյանի դեմ բաներ էին անում, իհարկե ես համատյունները պահելով եմ պատմում, երբ որ Աջարյանի դեմ բաներ են արել համալսարանում, աշխատանքից անգամ հեռացրել են, ամեն օր եկել է պատը համբուրել ու գնացել։ Ես իհարկե այս ինստիտուտի պատը չեմ համբուրել, բայց ինստիտուտի ոգեկան հարուստությունները միշտ համբուրել եմ։ Լավ եղեք։ Ինձ հաճելի հնարավորություն է ընձեռնվել այսօր այս բեմի շնորհավորել նախկինում մանկավարժ թերթի, այսօր արդեն վերանվանված մանկավարժական համալսարան պաշտոնաթերթի կես Դարիա Հոբելյանի կապակցությամբ։ Թերթելով տպագիր մամուլի էջերը, մենք իրապես թերթում ենք մեր համալսարանի պատմությունը, անդրադառնալով այն բազմաթիվ խնդիրներին՝ կրթական, դաստիարակչական, գիտամեթոդական, հետազոտական պրպտումներին, որոնք գիտնական մանկավարժները, նվիրյալները ամբողջովին մարմնավորելով բուհի առաքելության հիմնախնդիրները փորձել են թերթի միջոցով լուսաբանել։ Այս առումով իր մշտական առօրյայի ընթացքում պաշտոնաթերթը անդրադարձ է պաշտոնաթերթը պարբերաբար անդրադարձ է արել հնարավոր լուծումներին, որոնք մանկավարժական համալսարանը իր կադրերի ներուժի հնարավորությամբ բարձրացված հարցերին որոշակի և խնդիրների լուծման տարբերակներ է առաջարկել, չմոռանալով լուսաբանել ուսանողության առօրյան։ Եվ այդ առումով նա կարծես կամրջել է տարբեր սերունդների, դասախոսների և ուսանողների առօրյան։ Իր 50 ամյա տարիների ընթացքում մանկավարժական համալսարան պաշտոնաթերթը հավատարիմ է մնացել իր հիմնական առաքելությանը՝ անկողմնակալ ինֆորմացիա մատուցելու և բովանդակային խորք ունեցող հրատարակումներ ներկայացնելու առումով։ Այսօր էլ հաճելիորեն հարազատ համալսարանի հարկի ներքո մանկավարժական համալսարանի այս Հոբելյանի կապակցությամբ հավաքվել են մարդիկ, նվիրյալներ, որոնք իրենց կյանքի որոշակի ժամանակահատված անմիջապես համագործակցել են թերթի կայացման, գործընթացի կազմակերպման և այդ առաքելության արժանապատվորեն կրելու առումով։ Եվս մեկ անգամ սրտան շնորհավորում եմ Հոբելյանի կապակցությամբ, ցանկանալով, որ այն լավագույն ստեղծագործական մտահղացումները, որոնք ուրվագծված են ձեր ստեղծագործական երևակայության սահմաններում, շուտափույթ մարմնավորվեն, կյանքի կոչվեն։ Բարին են ձեզ։ Եվ սրտանց հրավիրում եմ խոսքը ներկայացնելու Հայաստանի ժուռնալիստների միության նախագահ Աստղիկ Գևորգյանը։ Ինձ համար շատ հաճելի է այսօր խոսել թերթի մասին։ Միշտ հաճելի է թերթի մասին խոսել, բայց մասնավորապես բուհական թերթի մասին։ Պարզապես անկրկնելի հաճույք է, որովհետև ես իմ առաջին թղթակցությունը տպագրել եմ Երևանի պետական համալսարանի ժուռնալիստ բազմաթիպակ թերթում, և չգիտեմ ինձ հետ ովքեր կհամաձայնվեն, մեծ հպարտություն էր, որ մենք կարող ենք մեր ստորագրությունը տեսնել լուսանողական թերթում, և հետո եթե քննադատական խոսքեր լինում, հետո թերթի անդրադարձը ուսանողի ելույթին, ռեկտորը կարող էր պատասխանել, ես ակնարկ չեմ անում պարոն Միրզախանյան, թեև գիտեմ, որ դուք շատ դեմոկրատ ռեկտոր եք, ռեկտորը կարող էր պատասխանել, որ ուսանողի բարձրացած հարցը տեղին է, ռեկտորատը ուշադրություն է դարձրել, պետք է վերանայվի այս հարցը, այն հարցը և այլն։ Այնինչ, որ ես ուզում էի այսօր ասել, ամբողջովին արտահայտվեց և պարոն Միրզախանյանի ելույթում, և մեր պատվավոր առաջին խմբագրի ելույթում, որովհետև հիմա շատ են խոսում այն մասին, որ պարբերական մամունը մեռնում է, ապակա չունի, վաղվաղ չունի։ Ես ուզում եմ վերահաստատել իմ կողմից շատ հարգված ընկերներին, որ պարբերական մամունը չի մեռնելու, պետք է անպայման գոյատևի, որովհետև արխիվային նյութերը շատ աղքատիկ են, և եթե որևէ մեկ ուզենա իմանալ, թե ինչով է ապրել կոնկրետ դեպքում այս բուհը, մանկավարժական բուհը,
նա պետք է ոչ թե փնտրի թվայնացված կամ սոցցանցում եղած տեղեկատվությունը, տեղեկատվության մեջ այլ պետք է փնտրի 50 տարեկան թերթի հրապարակումներում, որովհետև այն հուզումը, այն առօրյան, այն գործընթացը ամբողջովին և կրթական համակարգի կազմակերպման և դասախոսերի շատ նվիրված աշխատանքի նկարագրությունը և ուսանողների, էլ որտեղ գտնի ուսումնասիրողը, եթե ոչ հարազատ թերթի էջերում։ Թերթը մնում է իրոք տարեգիրը, ճշմարիտ տարեգիրը, և կարծում եմ, որ սոցցանցը թող իր գործը անի, առաքելությանը հավատարիմ մնա, դա Աստված, որ միայն ստույգ տեղեկատվություն տա ժողովրդին, հանրությանը, մենք դրա կարիք ունենք, բայց նկարագիրը, խնդրի վերլուծությունը, մտնոլորդ ստեղծելը և պատմություն ստեղծելը, դա թերթի առաքելությունն է։ Ես շատ ուրախ եմ, որ մանկավարժական համալսարանը վերջին տարիներին հատկապես ահռելի գործ է անում, շատ մեծ բարեփոխումների ընթացքով է գնում, և դուք պատկերացիք, եթե այդ ամբողջը իր անդրադարձը չուներ թերթի էջերում, ես չեմ պատկերացնում։ Այ հիմա գալիս է Յամոթին չեմ եղել, թանգարան կարդացի, թերթում կարդում եմ հաճախ վարպետության դասեր են կազմակերպում, հանդիպումներ, ակումբներ, մեր Աշոտ Ջազոյանն է գալիս, մյուսն է գալիս, նոր ամբիոններ, միայն թերթը կարող է դրա անդրադարձանել, ոչ մի սոցցանց, ոչ մի աղքատիկ տեղեկատվություն չէր բավարարելու մամուլի պատմության համար։ Այսօր միանշանակ կարելի հայտարարել, որ հայ մամուլի պատմության մեջ իր շատ փառավոր տեղ ունի մանկավարժական համալսարան թերթը։ Միանշանակ, որևէ մեկը չի կարող դրանում կասկածել։ Ես ուզում եմ շնորհավորել մանկավարժական համալսարանի ամբողջ կոլեկտիվին, ռեկտորատին, դասապրոֆեսոր, դասախոսական կազմին, բոլոր խմբագիրներին, փառք ու պատիվ անցած խմբագիրներին, ես չեմ կարող անունը չտալ, գոնե Լևոն Անանյանի, որ իմ լավ ընկերն է եղել, որովհետև նա մամուլի խոսքին նվիրյալ էր, և այդ խմբագիրների ցանկում եւ տեսնում շատ հրաշալի անուններ, որոնք իրենց հետ կտողել են հայ մամուլի պատմության մեջ։ Ուզում եմ շնորհավորել ընթերցողներին, ուսանողներին, վերջին հաշվով, ճիշտ ասեց պարոն Բենդիրյանը, ինչ թերթեր կարդաք, առաջինը հետաքրքրում է այն թերթը, որտեղ դու աշխատում ես։ Մարզում առաջինը, մարզի բնակչին հետաքրքրում իր մարզի թերթը, և ոչ թե Հայաստանի Հանրապետությունը, ոչ թե թերթն եմ երկրորդում Հայաստանի Հանրապետությանը, այդպես է դրվածքը։ Այդ իմաստով մտածում եմ, որ բարձր գնահատական որոնել, ինչ-որ խոսքեր ասել, շատ աղքատիկ են, ինչքան էլ մեր լեզուն շատ ճոխ է, խմբագիրներին ասելու մեծ շնորհակալություն։ Այն ինչ որ մենք լսեցինք առաջին տպարանում, մենք բոլորս այդ տպարանում ենք սկսել մեր ժուռնալիստական գործունեությունը, զարմանալի բան էր, նույնիսկ ուժեղ լամպ չկար էլեկտրական, կուրանում էինք, մինչև կարդում էինք այդ արճիճից բանած, դեսպեկտիկ դա իսկ գլխով է անում, մեր սերունդը գիտի թե մենք ինչքան դժվար ենք թերթ տպել։ Իմ ժամանակ գոնե մենք մտնում էինք մինչև առավոտ, որովհետև Խրուշչովի ելույթները գալիս էին, ելույթի ծավալով էլ ուղումներն էին գալիս։ Մինչ ելույթ մենք ուղղակի կուրանում էինք այդ ահավոր լույսի տակ, բայց առաջին տպարանը մեզ համար սրբավայր է։ Այնտեղ լինոտիպի սերժանտ Մաթևոսյանը, որ այս բուհի շրջանավարտ է եղել, որևէ մեկը իրեն պատվազրկված չէր համարում, որ սրբագրիչ է, լինոտիպիստ է, չգիտեմ, այդ մատրիցաները, օտիստները, դրանք հարազատ բաներ են, արտահայտություններ են մեզ համար։ Ես շնորհավորում եմ ամբողջ ստեղծագործական կազմին, ընթերցողներին, բոլոր ժամանակների խմբագիրներին, բայց թող ներեմ բոլոր ժամանակների խմբագիրները, ուզում եմ առանձնացնել այսօրվա խմբագրին։ Դրա համար ժուռնալիստության բարձրագույն պարգևը դա հավատարիմ մասնագիտությանը ոսկե մեդալն է։ Այդ անունը մենք որոշեցինք, որովհետև ժուռնալիստիկա մասնագիտությունը պահանջում է նվիրում, նա մնում է հավատարիմ, ուր էլ հրապուրեն, ինչ գումար էլ խոստանան, ժուռնալիստը իր գրիչը, իր համակարգիչը չի փոխի ոչ մի բանի հետ։ Այս հավատարմության համար ես հրավիրում եմ Տիկին Սիլվային, և ուզում եմ, որ հետագա բեղնավոր գործունեություն ունենա։ Իդե բազմատպականակ թերթերի մեջ բուհական առաջին մրցանակակիրն է ես։ Եվ այսպես մեր սիրելի թերթը 50 տարեկան է։ Ես ուզմունքով ուզում եմ նշել, որ ևս 50 տարի առաջ ես առաջին անգամ ոտք եմ դրել այս համալսարան։ Սարսափում եմ այդ թվից, բայց այդպես է։ Եվ առաջին իսկ օրից կապվել ենք մենք մեր թերթի հետ,
եւ ուզում եմ ասել, որ իմ առաջին հոդվածը տպվել է Մանկավարժ թերթում, եւ այդ թերթի խմբագիրը պարոն Բերիրյանն էր, ով իմ առաջին քննադատն է եղել։ Եվ հիշում եմ այդ օրը, թե ինչպես ես հոդվածս տարա, եւ հետո միասին նաեւ մի բանաստեղծություն 7000 տարիներին նաեւ ստեղծագործում էի։ Պարոն Բեդիրյանը կարդաց եւ գտավ, որ ես միտեղ միջակետը սխալ եմ գործածել։ Եվ միչեվ այսօր այդ բարերը հնչում են իմ ականջին, Ջուլետա, միջակետը չափազանց բանաստեղծական կետադրություն է։ Եվ միջակետի նկատմամբ շատ զգուշ պետք է լինել ու բացատրեց, ինչպես աշակերտին կբացատրեր միջակետի գործածության բոլոր դեպքերը։ Առ այսօր այդ կանոնները հնչում են իմ ականջին։ Ես ուզում եմ ասել, որ թերթը ոչ միայն իբրև տեղեկատվության միջոց էր, այլև մեզ համար գրագիտության ձևավորման, բազմաթիվ արժեքների ձեռքբերման ամենաընդարձակ հնարավորությունն էր տալիս։ Մենք ուսանող էինք եւ մեր երբ որ լեզվական որևէ հարցի շուրջ մենք վիճում էինք, մեջբերում էինք, ասում ենք Մանկավարժ թերթում Բեդիրյանն այսպես է կետադրում։ Այսինքն մեզ համար թերթը հեղինակություն էր։ Ես ուրախությամբ ուզում եմ նշել, որ այսօր եւս այդ թերթը շարունակում է նույն ավանդույթները, դարձել է սովորաբար ասում են ինչ աճ, ինչ տարբերություն։ Ես ուզում եմ մի շատ կարևոր բան նշել. թերթը դարձել է չափազանց ուսանողակենտրոն։ Ես կարծում եմ դա բոլորը կընդունեն։ Եվ այսօր մենք թերթի միջոցով կարողանում ենք ճանաչել տարբեր ֆակուլտետներում սովորող ուսանողներին, համալսարանի յուրաքանչյուր անկյունում կազմակերպված միջոցառմանը, որը իսկապես շատ կարևոր է մեր կյանքում։ Ես շնորհավորում եմ թերթի ողջ անձնակազմին։ Ես ուզում եմ հիշել, որ ոչ վաղ անցյալում իմ աշխատատեղը, դա ազգային արխիվն էր, հաստատում են խոսքերը, որոնք հնչեցին այստեղ, որ մամուլը մնում է ոչ միայն ինֆորմացիայի աղբյուր, այլ նաև պատմության աղբյուր։ Եվ պատմաբանները, հետազոտողները, որոնք այցելում էին մեր ընթերցասրահ, վիճակագրությունը ցույց էր տալի, որ պատմական փաստաթղթերից գրեթե հավասար, եթե ոչ շատ, օգտվում են ժամանակի մամուլից, որտեղ գրել պատմություն, հատկապես հասարակական քաղաքական պատմություն, առանց մամուլի դա անհնար է։ Եվ մեր համասանի թերթը այդ հայտը ներկայացրել է, եւ ապագա հետազոտողները, եթե գրեն Հայաստանի հայկական պետական մանկավարժական համասարանի կամ մանկավարժական մտքի կրթության պատմություն Հայաստանում, ապա առանց այս թերթի ուղղակի անհնար կլինի այդ անելը։ Իմ հուշերը թերթի հետ կապված են համեմատաբար նոր շրջանի հետ կապված, երբ որ 2003 թվականից Սիլվա Ասերյանի գլխավորությամբ թերթը նոր վերածնունդ ստացավ։ Ես ուղղակի չեմ կարող մոռանալ, որ այն ժամանակ ես ուսանողական խորհրդում էի եւ մենք Սիլվայի հետ ուղղակի նույն սենյակում էինք նստում, եւ այդ ժամանակ մենք նախաձեռնեցինք նաեւ ապագա մանկավարժ թերթի հրատարակությունը, եւ Սիլվան ուղղակի աջակցեց եւ ներդրում ունեցավ, որպեսզի ուսանողական խորհրդի այդ պարբերականը եւս իր կայացման առաջին ճանապարհը անցնի, եւ մեր մտերմությունը, մեր համագործակցությունը սկսեց այդ տարիներին։ Եվ հետագայում, երբ որ նոր սենյակ մեզ հատկացվեց 3 հարկանի պատմականաճ շենքի 3-րդ հարկում, այնպես ստացվեց, որ մեր սենյակները կողք-կողքի էին, եւ հաճախ մեր աղմկոտ նիստերում ուսանողական ծրագրերի քննարկման ժամանակ խանգարում էինք Սիլվայի աշխատանքին, եւ բազմիցս հիշում եմ Սիլվայի բարկացած հայացքով ներս էր մտնում, փորձում էր մեզ ընդհատել, սաստել, բայց իհարկե նաեւ ընկերական միջավայրում էր այդ ամենի չարվում։ Եվ չնայած մեր այդ բոլոր աղմկոտ նիստերին, խանգարումներին, այնուամենայնիվ Սիլվան միայնակ աշխատեց, թերթը կայացավ, անցավ կայացման նոր այդ կարևոր փուլը, եւ այսօր կարևոր դերակատարում ունի եւ մեր բուի համար, եւ արդեն հնչած խոսքերը եւ պարգևները ցույց են տալիս, որ գնահատվում են նաեւ լրագրության պատասխանատուների կողմից, նաեւ ամբողջ հանրապետությունում։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ եւ մաղթում եմ, անկախ նրանից էլեկտրոնային պարբերականները, էլեկտրոնային ինֆորմացիոն աղբյուրները ինչքան կզարգանան, բայց թերթը իմ խորին համոզվում, ես այս հարցում մի քիչ պահպանողական եմ, մնալու է իր ուրույն դերակատարությունը ունենալու է, այնքան ժամանակ, քանի դեռ մարդկությունը թղթե գրիչից բացի ավելի նոր ինֆորմացիայի գրիչ չի ստեղծել, որտեղ համակարգիչներ, այս դիսկերը, տեխնիկան, ֆլեշները անընդհատ փոխվում են,
եւ հավերժություն ապահովելու համար դեռևս այդ նոր տեխնոլոգիական միջոցը չի ստեղծված։ Այնուամենայնիվ դա թուղթն է, թուղթը մնալու է, միգուցե թվականակը քիչ ավելի փոքրաթիվ, բայց իր պատմական նշանակությունը, առաքելությունը մամուլը թղթե հրատարակությունները ունենալու են։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ եւ մաղթում եմ տասնամյակների բեղնավոր աշխատանք։ Սիրելի բարեկամներ, ցանկացած մամուլի օրգանի ծնունդը նրա այդ կապված հոբելյանը դա երևույթ է։ Ժամանակներ առաջ, 3000 կամ ավելի տարի առաջ, բաբելական թագավորը որոշեց իր երկրում լուրերը ինչ որ ձևով համակարգել եւ լրատուներ ուղարկեց իր երկրի կողքի բոլոր երկրները, նաեւ իր երկրի ներսում, ու այդ լրատուները ուղարկում էին նյութեր, որոնք սալիկների վրա ամրագրվում էին ու այդպես էլ պահպանվեցին։ Ես ասեմ, որ նրա քայլը մոտավորապես այսպիսին է։ Այդ գործակալությունը, որ ինքը ստեղծեց, տարիներ հետո կկոչվի մամուլի գործակալություն։ Այն մարդկանց, որ ինքը ուղարկեց, որ լուրեր ուղարկեն, մեր օրերում կկոչվեն լրագրողներ։ Եվ շնորհակալ պիտի լինել ժամանակին, որ նա ստեղծեց այդ նյութերը, որով այսօր թե իր երկրի, թե հարակից երկրների, այդ թվում նաև Հայաստանի մասին տեղեկություններ են հաղորդում մեզ։ Այսպես է մամուլը։ Մամուլը կարևոր դերակատարություն ունի եւ մանկավարժն է այսօրվա, նախորդ օրվա, 50 տարի առաջվա շատ կարևորագույն խնդիրը լուծել։ Դարձել է համալսարանի տարեգիրը։ Եվ եթե վաղը ցանկացած պատմաբան փորձի համալսարանի պատմությունը գրել, այս 50 տարին ունի հստակ տեղեկատվություն։ Այդ խիստ դժվար է 1922-ից մինչև 1965 թվականը եղած ժամանակահատվածը, որտեղ հատուկ են տեղեկություններ կարող է հանրապետական մամուլի որևէ օրգանից գտնվի, որոշակի փաստեր հայտնվեն արխիվային թղթերից, բայց այնպիսի համակարգված նյութ, ինչպիսին տալիս է թերթը, խիստ դժվար է այդ տարիներում ապահովել։ Ես ասեմ, որ համաձայն եմ բոլոր այն մարդկանց հետ, որ տեխնոլոգիաները այսօր բերել են մեզ մեծագույն նվաճումներ, բայց պիտի Բերնարդ Շոուի խոսքերը բերեմ։ Երբ նա իր մահվան մասին լուրը կարդում է թերթում, հաջորդ օրը նամակ է ուղում թերթի խմբագրին, որ շնորհակալ եմ, որ դուք ինձ հիշել եք, բայց իմ մահվան մասին լուրերը խիստ ուրճացված են։ Բոլոր կարգի այն լուրերը, որ գիրքը, թերթը կարող է մահանալ, խիստ ուրճացված են, գիրքն էլ թերթն էլ միշտ կապրի։ Ես շնորհավորում եմ մեր թերթը, շնորհավորում եմ բոլոր այն խմբագիրներին, որ այդ թերթում աշխատել են, իսկ ինձ ևս վիճակվել է 1977-1982 թվականներին, երբ հերակա բաժնի ուսանող էի, իսկ տիկին Աստղիկ Գևորգյանը կհիշի, որ ես այդ ժամանակ նաև Ապարանի շրջանային թերթի պատասխանատու քարտուղարն էի, գործ են ունեցել խմբագիրներ Միքայել Հարությունյանի, Սուրեն Սահակյանի, նաև Գոհար Ամիրբեկյանի ժամանակների հետ, որովհետև այդ տարիներին ես մանկավարժ թերթում պարբերաբար հոդվածներ եմ տպել։ Ու շնորհակալ եմ թերթին, որ ոչ միայն որպես լրագրողի ինձ վիճակվել է աշխատել այլ թերթում, այլ նաև լինել իմ սեփական համալսարանի թերթի ոչ թե աշխատակից, այլ լուր տվող։ Շնորհավորում եմ Աստված, որ մեր թերթը մեր համալսարանի հետ մշտապես մնա եւ լինի ժամանակագիրը այս համալսարանի։ Սիրելի ներկաներ, ես նույնպես այսօրվա հոբելյարի մանկավարժական համալսարան թերթի ջերմ բարեկամն եմ, և երբ ուսումնասիրում ենք թերթի ամբողջ տարեգրությունը, տեսնում ենք, որ թերթը մի ուսումնական, տեղեկատվական լայն հարթակ է, որտեղ իրենց հոդվածներով, իրենց խոհերով հանդես են գալիս և պրոֆեսորադասախոսական անձնակազմի ներկայացուցիչները, և ուսանողները, և թերթի ջերմ բարեկամները։ 50 տարի, 1900
65 թվական եւ թերթին արչեվ կանաչ լույսը վառել է բուհի երևելիներից մեկը, մեր շատ սիրելի, շատ սիրելի դասախոս պրոֆեսոր Պետրոս Բեդիրյանը։ Եվ զգալի է, որ բարձրյալի նախախնամությամբ մեր համալսարանի թերթին կանաչ լույս էր տրված, որովհետև տարիների ընթացքում թերթը խմբագրել են, թերթի խմբագրակազմում աշխատել են շատ հայտնի մասնագետներ, դասախոսներ, գործիչներ։ Իբրև մասնագետ, այսօր ինձ առաջին հերթին հետաքրքրում է մանկավարժական համալսարան թերթի լեզուն, եւ երբ ուսումնասիրում եմ թերթի նյութերը, զգում եմ, որ թերթի խմբագրակազմը իդեմս Տիկին Սիլվա Սրյանի բացառիկ բծախնդրորեն է վերաբերում այս հույժ կարևոր հարցին, եւ թերթում տպագրվում են տեղեկատվություններ, որոնք ժամանակակից գրական հայերենի նորմատիվ պահանջներին համահունչ են, եւ այս առումով թերթը այսօր էլ 21-րդ դարում իդեմս խմբագրակազմի Տիկին Սիլվա Ասրյանի ունի իր դեմքն ու դիմագիծը։ Ես շնորհավորում եմ մեզ բոլորիս եւ մաղթում եմ մանկավարժական համալսարան թերթին լուսավոր ճանապարհ։